Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Մոսկվայի Պատրիարքության Ուկրաինայի ուղափար եկեղեցու, Ուկրաինայի զինված ուժերի և զորամիավորումների հետ համագործակցության սինոդալ բաժնի նախագահ, Աստվածաբանական կանոնական հանձնախմբի նախագահ Բելո Ցերկովի և Բոգուսլավի Միտրոպոլիտ Ավգուստինի գլխավորած պատվիրակությանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանի ուղեկցությամբ։ Հայոց հայրապետն անդրադառնալով ուղափար եկեղեցու հետ զանազան կառույցների փոխհարաբերություններին, առանձնահատուկ կարևորեց բանակում իրականացվող հոգևոր սպասավորությունը։ Անհանգիստ է իրավիճակը և մեր, և ձեր երկրում։ Ուստի կարևոր է եկեղեցու առաքելությունը։ Մեր ժողովրդի համար դժվար օրերին հայ զինվորի կողքին էին հայ հոգևորականները զորակցելու, քաջալերելու և օգնելու համար, ասաց վեհապարը։ Հանդիպմանը անդրադարձ եղավ քրիստոնյա աշխարհի առջև ծառացած մարտահրավերներին։ Ես կարծում եմ ամենագլխավոր խնդիրն այն է, որ հասարակության մեջ արժեզրկվում է կրոնի սոցիալական և մշակութային նշանակությունը։ Նոր թափ է հավաքում աշխարականացումը, և եթե քրիստոնեությունը շարունակ արհամարվի ժամանակակից այսպես կոչված քաղաքակիրթ հասարակության կողմից, այդ դեպքում շատ դուրս մարտահրավերներ կառաջանան, որոնք մենք արդեն տեսնում ենք միջին արևելքում, Աֆրիկայում։ Ժամանակն է, որ յուրաքանչյուրը հասկանա, որ քրիստոնեությունը խաղաղության կրոն է, բարության և սիրո կրոն։ Քրիստոնեությունը կարող է մերօրյա խնդիրները լուծել առանց արյուն թափելու, դիմադրության և ուժի կիրառումից ոչ ոք չի շահի։ Հայաստանում գտնվելու օրերին Ավգուստին Միտրոպոլիտը և նրան ուղեկցող զինվորականներն ու հոգևորականները այցելել են Հայաստանի պատմական վայրեր, եկեղեցիներ, ծանոթացել մեր քրիստոնեական մշակույթին։ Ծրագրել են այցելություն նաև Արցախ, այնտեղ աղոթելու են հայ զինվորի հայկական բանակի համար։ Քրիստոնեությունը Ուկրաինայի եկել 10-րդ դարի վերջին, 1000 տարուց մի փոքր ավելի։ Հայաստանը մեզ համար ասես Երուսաղեմ լինի, կենթանի պատմություն, որքան ազգը հին է, այնքան խորն արմատներ ունի քրիստոնեությունը յուրաքանչյուրի հոգում։ Ես տեսնում եմ, որ երիտասարդությունը, անգամ եթե մինչև վերջ եկեղեցական գիտելիք էլ չունի, իրեն համարում է քրիստոնյա և հարգանքով է վերաբերվում քրիստոնեական ամեն ինչին։ Հավանաբար Հայաստանը դրանով է ուժեղ։ Սուսանա Պետրոսյան, Գարեգին Պապոյան, եկեղեցական կյանք։